Հավանաբար ձեզնից շատերը արդեն նկատեցին, տեսան, որ այսօր մեր հետ այս սուրբ պատարագին ներկա են նաև այն փոքրիկի ծնողները՝ Լիլիանի ծնողները, որոնք որ այս օրերին փնտրում են մանկանը և փնտրում է բոլոր ամբողջ իրավապահ համակարգը փնտրում, բոլորս աղոթքի մեջ ենք և մեր սրբազան հայրը Կոտայքի թեմի քահանաներին հորդորել է ջանադրաբար աղոթել փոքրիկի շուտափույթ գտնվելու համար։ Եվ ես էլ երկրորդելով սրբազանին խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք էլ ձեր աղոթքներում առավել ջանադրաբար հիշեք փոքրիկին, հիշեք նրան, որպեսզի Տերը բերի, հասցնի իր ընտանիքին։ Իմաստություն խնդրեք իրավապահ համակարգին, որպեսզի նրանք իրենց գործառույթները կատարեն առավել զուտ, կարողանան փնտրել, հետքը գտնել և կարողանան հասցնել այն քաղցր օրվան, որ պետք է այդ փոքրիկը վերադառնա իր ծնողներին։ Թող Տերը պահապան լինի Լիլիան մամիկին, իր ընտանիքին, համբերություն ենք մաղթում, զգոնություն ենք մաղթում բոլորին և Տիրոջ շնորհը թող իր ամենի վրա։